Մի բան ակնհայտ է, տեսեք, 60% եւ ավելի մասնակցության պարագայում Նիկոլ Փաշինյանի պարտությունը երաշխավորված է։ Ըստ Հայաստան դաշինքի անդամ Բորիս Մուրազիի, Նիկոլ Փաշինյանը ընտրություններում պարտությունից խուսափելու համար փորձում է հանրության շրջանում ընտրական ապատիա տարածել։ Մաքսիմալ ագրեսիվ, կեղտոտ ու վանող դարձնելով քարոզարշավը։ Չնայած ՔՊԱ-ականների ջանքերին, որ հնարավորին քիչ ընտրողներ գնան քվեարկության, վերջին սոցհարցումները վկայում են, կտրուկ մոտ 10%-ով ավելացել է այն քաղաքացիների թիվը, որոնք անպայման մասնակցելու են ընտրություններին։ Եթե ապրիլի սկզբին ընտրողների 51%-ն էր ասել, որ անպայման ընտրատեղամաս է գնալու, այսօր 60%-ն է այդ մտադրության մասին հայտնում։ Մուրազիի կարծիքով սա շատ է անհանգստացնում ՔՊ-ին։ Երբ հանրության 60%-ը գնա ընտրության, մեծամասնությունն են դեմ քվեարկի ու ինքը փորձի խլել քաղաքացիների ընտրությունը, դեֆորմացնել, մարդիկ միանշանակ դուրս են գալու փողոց եւ սցենարները անկանխատեսել են իրենց համար։ Հայաստան դաշինքի падգամավորի թեկնածուն ասում է, ընդդիմադիր ուժերը պետք է աշխատեն նաև հանրության այն շերտերի հետ, որոնք ոչ մի դեպքում ձայն չեն տալու ՔՊ-ին, բայց դեռ վերջնականապես չեն որոշել ընդդիմադիր որ ուժի օգտին քվեարկել կամ էլ անտարբեր են ընտրական գործընթացի նկատմամբ։ Կա մոտ 35-ից մինչև 40% հանրություն, որ չի ընդունում այս իշխանություններին, բայց միևնույն ժամանակ ինքը пассив է ընտրական գործընթացներին։ Այս իշխանություններին չի ընդունում, բայց չի էլ ուզում մասնակցել ընտրությունների, անտարբեր է, չէ՞, կամ այսպես ասած, եթե ձևակերպեն քաղաքականությամբ չզբաղվողները։ Քաղաքականությամբ չզբաղվողներին խրախուսելու, ընտրողներին դեմոտիվացնելու իշխանական ջանքերին երբեմն սատարում է ԱՄՆ Միջազգային հանրապետական ինստիտուտն իր սոցհարցումներով, կարծում է Բորիս Մուրազին։ Նա նկարչություն է անվանում այս ինստիտուտի վերջին սոցհարցման արդյունքը, ըստ որի ընդդիմադիր խոշոր բլոկներից որևէ մեկը չի հաղթահարում անցողիկ շեմը։ Սա աբսուրդ է, ուղղակի թվանկարչություն է, ըստ կարծում Տիգրան Մուկուչյանը երանի կտա այսպիսի նկարչության։ ԱՄՆ Միջազգային հանրապետական ինստիտուտի հեռախոսով տված հարցերին 1511 քաղաքացիների 16%-ն է միայն պատասխանել, 84%-ը միանգամից կախել է խոսափողը։ Ըստ փորձագետների, այդ 16%-ի մեջ հնարավոր է հիմնականում եղել են իշխանության կողմնակիցները, իսկ ընդդիմության ընտրազանգվածը երկրում ստեղծված վախի մթնոլորտի պատճառով խուսափել է իր քաղաքական համակրանքների մասին բարձրաձայնել։ Բորիս Մուրազիի համոզմամբ բացարձակ անտրամաբանական է այդ հարցման պատկերը։ Ես կարող էի հասկանալ, որ ասենք Սամվել Կարապետյանի ձայները պակաս էին, ավելանար Գագիկ Ծառուկյանը, որովհետև որպես քաղաքական պրոդուկտ իրանք իրար նման գործիչներ են, համեմատության մեջ են։ Ես կհասկանայի, եթե Հայկ Մարությանի ձայները պակաս էին եւ Փաշինյանինը ավելանար, որովհետև իրենք էլ մի դաշտում են, կարծեք թե գործում։ Հայաստան դաշինքի ներկայացուցիչը հիշեցնում է, Փաշինյանը դեռ քարոզարշավից առաջ խորհրդարանի ամբիոնից հայտարարել էր, թե ընդդիմադիր հիմնական ուժերը չեն հաղթահարելու անցողիկ շեմը։ Նրա կարծիքով ԱՄՆ Հանրապետական ինստիտուտի հարցման նկարած արդյունքը անհաջող փորձ է կնիքելու ՔՊ ղեկավարի հայտարարությունը։ Եթե մարդը սոցհարցումներով հավաքական ընդդիմությունից 3-4 անգամ ավել ձայն ունի, նրանք էլ անցողիկ չեն, Նիկոլ Փաշինյան ինչի՞ պիտի ընկներ քուչեկը խաշլամաուտեր։ Պիտի նստեր կառավարական ամառանոցում են, արախ քաշելու սարքը միացներ, այն կողմից էլ մի 100 լիտրանոց խաշլամի ղազանը դներ ու սկսեր միջև ընտրությունների օրը զբաղվել իր սիրելի զբաղմունքով ուտելով։ Իդեպ Գելապ Ինտերնեշնլի հեռախոսային հարցումների համաձայն էլ ընդդիմադիր երեք ուժերը միասին ՔՊ-ից շատ ձայն ունեն։ Կարնե Մանգասարյան, Առաքել Օհանյան եւ Հարություն Մաթեւոսյան, Հայլուր։